Ես 7-րդ Թասարանի աշակերտուհի Թալար Ջուխադարյանն եմ։ Արցախեն տեղահանված մեր քույրերուն եւ եղբայրներուն համար զորակցության գոչ կնեմ։ Ես 40 դոլար կդրամատրեմ մեր դրամահավաքին եւ հիմա մարդահրավերը կուղարկեմ Թասընկերուհիս Լեյլա Սիմոնյանին։ Եկեք միասին շարունակենք զորակցության այս շղթան։ Ես ասկային Մեսրոբյան վարժարանի 7-րդ Թասարանին աշակերտ Մհեր Մանոյանն եմ։ Արցախեն տեղահանված մեր քույրերուն եւ եղբայրներուն համար զորակցության գոչ կնեմ։ Ես 30 դոլար կդրամատրեմ մեր դրամահավաքին եւ հիմա մարդահրավերը կուղարկեմ Թասընկերոջս Վարակ Հիզիանին։ Եկեք միասին շարունակենք զորակցության այս շղթան։ My name is Daniel Kotika from the 7th grade class, and I stand in solidarity with our displaced brothers and sisters from Autumn. I contribute $25 and I pass the challenge to Andrew Lins. Let's continue to contribute to